Աստված բոլորի սուրբնի եւ որ իր սուրբ ներգործությունով մենք այսօր իր ներկայությունից եւ իր խոսքից շնորհ կառնենք։ Փառք ասեմ։ Այս երվա խոսքը որ ես վերնագրել եմ եւ ուզում եմ կիսվեմ ձեզ հետ, այսպես է ասո ընթունելի ժամանակը։ Իհարկե, թե պիտի ուսացություն դարձնենք հետեւյալին այս ժամանակը, որ աստո церքից է եւ աստված է տվել հնարավորություն այդ ժամանակի մեջ հաջողություն ունենակ սրավը։ Նախ, սա ասենք, որ մենք տեսնում ենք երկրի վրա ամեն ձեռնարկած գործ, ձեռնարկելի գործ իր ժամանակը ունի։ Հենց այդպես է ասում Սուրբ Գիրքը, Այդպես ենք տեսնում մենք ինքներս մեր կյանքում։ Մենք լավ գիտենք, որ գործեր կան, շատ գործեր կան, որոնք կոնկրետ ժամանակի մեջ դու կարող ես դա անել եւ ունենալ հաջողություն։ Հենց որ այդ ժամանակը բաց թողեցիր, այդ ժամանակի մեջ չարեցիր, ուշացրեցիր, արդեն հետո ան հաջողություն չես ունենա։ Կանես եւ կասենք անպտուխ մի գործ կլնի ուշացած մի գործ կլինի, օկու չտվող մի գործ կլինի, այդպես է։ Մենք շատերս, օրինակ, գյուղատեսամբ զբաղված զբաղվող մարդիկ մա, ենք, տեսնում ենք, երբոր հרץ կա ցանելու օրինակի համար, կոնկրետ ժամանակ կա ցանելու։ Եթե ուշացնես, շատ ուշացնես, այլևս իմաստ չունի այդ գործը անելու։ Եթե եւ պետքա տնկելու տնկելու ժամանակա, չէ, եթե պետքա օրինակ բերք հավաքելու, բերք հավաքելու, շատերն ասենք ցարերի բուժում են կատարում, շատ եմ լսել ասենք մարդկանցից այդ զբաղողներից այդ գործով, որ ասում են՝ «ադ մի քանի օր ուշացրեցի, ворթը մտավ պտուղի մեջ»։ Վսյո, սենց ասած։ Այսինքն, այդ քանի օրը ուշացնելը անարդյունքա դարձնում իր ծրσκումները, իր աշխատանքը։ Իրականության մեջ էսպես է, շատ բաներ կա։ Մարդիկ տանում են բժշկի հիվանդին իրենց, ասում են՝ ուշացրել ես, շուտ বেরեր, հնարավոր էր, էլ հաննարինա։ Էդպիսի պատասխան են չէ տալիս։ Այսինքն ինչքան է կարևորված իրոք ձեռնարկդ գործդ կատարել այն լավագույն ժամանակի մեջ, որի մեջ դու իրոք արդյունք ու հաջողություն կստանաս։ Իշխանը կարևոր հասկանալ դա, տեսնել դա եւ այնպես ասած այդ հնարավորուց օգտվել, որովհետեւ այնպես չի, որ չկա հնարավորություն ու չկա ժամանակ։ Կա, Սուրգիր կասմ, հեքարտածեք ժողովող գրքի երրորդ գիրք գրք, գլուխը առաջինից մինչեւ 8 խոսքերը։ Ասում է՝ կա ամեն բանի ժամանակ կա։ Հարցը էս է՝ դու ո՞նց ես ովմա դրանից օգտվում։ Իմաստությամբ ես վարվում քես տված հարավորությունների մեջ ճիշտ էս վարվում, թե անհոգ, անտարբեր եւ շատ անհոգներ, անտարբերներ, աշացողներ անպայման վնաս են քաշում, men գիտենք։ Բայց այն վնասը, որ ես երկրավոր բաների մեջ կքաշենք, շատ էական չի, կարող է տանելի է, կարող ենք տանել։ Բերկը չհավաքեց իր փչացած, սերմը դուշցանեց իր չծլեց, եւ մնացած բաները։ Բայց լավ իմանանք, որ Այս ամենը որ իրոք ժամանակի հետ է կապվում, աստուծ է, պատահական չէ։ Մենք լավ գիտենք, ժամերն ու ժամանակները ստեղծողը Տերն է, Քրիստոսն է։ Հավիտենություն ստեղծողը Քրիստոսն է, հավիտենության հայրը Քրիստոսն է։ Էսպես է։ Եվ ça աստուծ է դրված, որ այդպես լինի։ Ça նաև նպատակ ունի, որ պիսի այս միջոցով մարդը իմաստուն դառնա պատասխանատվություն իր վրա վերցնի եւ այս հարց իրանկյուն կարևորի ժամանակի հարցը որովհետեւ Աստծո հետ կապված հարցերում է հավիտենական կյանքի հետ կապված հարց, հարցը ֆրկության հարցը աստուօրշնությունների հարցը Աստու Աստու լսելու հարցը մեզ լսելու եւ ընդունելու հարցը նույնպես ժամանակի հետ է կապված Դա անժամանակ չի։ Դա այնպես չի, որ ամեն ժամանակ եւ միշտ դու կարող ես քո քայլը, քո ձեռնարկը անել եւ այդ հավիտենական բաժինները ստանալ, ձերբ բերել։ Էդպես չի։ Ինքս սուրգիկն ասում, անգամ սուրգերքում հենց հատուկ օրինակներով Տերը խոսեց, այլ օրինակներ դրվեց, որ մարդը հասկանա այդ կարեւորությունը։ Հիշենք օրինակը amar Մատթեոս ավետարան 25-րդ գլխում, երբ որ ներկայացվեց, տերը խոսում էր 10 գույսերի մասին, չէ? Եվ նրանցից 5-ին անվանեց իմաստուն, եւ 5-ին հիմար։ Եվ որ տեսնում ես իրանց հիմարությունը հենց դրանում կայացավ, եւ շատ խիստ ծաներ նրանց վրա ազդեց։ Նրանք չընդունվեցին տիրոջ մոտ։ Ինչն էր իրանց բանը։ Այս ժամանակը, որի մեջ իրանք պիտի կոնկրետ պահանջված գործ կատարեին, դա էր լավագույնը, դա էր Աստուծո բացած տնարավորությունը։ Այդ ժամանակում կարող էին իրանք իրենց քայլը կատարեն, այնտեղ առակով ներկայացումը հիշում եք, չէ՞, յուղ վերցնել։ Եվ քանի որ ճարեցին, անոք գտնվել էին, հետո ուզեցին ուրիշ ժամանակի մեջ անեն ու շացան։ Եվ եկան, երբ որ եկան, ասում եմ, փեսան եկել էր, ով որ մտել էր, մտել էր, Արդեն դռները փակվել են։ Նրանք եկան, մտնեն, չեր, որ պիսի մտնեն դուռը փակեր։ Եվ աննչ չէր, որ իրենց խիստ աղաչանկի, աղագի, խնդրվասքի պատճառով բացվեց, ասացին ոչինչ, լավ, որ սխալվես, սխալվես։ Ճակատագրականս էսք ոնց, ոնց որ մեր խոսնենք ասում, չէ, դարավ իրենց այդ ուսանալը, ժամանակը սխալ օկտա գործելը։ այդպես էր։ Եվ մեր ձերքը չի, մեր ֆերկության ժամանակը։ Բոլորովին նույնպես նշանակապես այս հարցում Աստված իր ձեռնը առել։ Ինքն է բացում հնարավորություն ստեղծում տալիս այն ամենը, ինչ որ պետք է, որպեսզի մենք մեզանից պահանջված քայլը կատարենք դեպի Աստված, եւ ինքն է նաեւ ժամանակի մեջ այդ հնարավորությունը փակում։ Ինչպես Սուրգենն ասում, մենք այս կողմից պիտի ճանաչենք տիրоչը, ճանաչենք Աստծուն։ Նա ինքն իշխան է։ Նա կախված չի մարդկանցից։ Նրա իշխանությունը Իրանից է։ Նա ինքն գոյ է գոյը։ Նրա գոյությունը ուրիշներից չի, Իրանից է։ Ամեն ինչ նրանից է կախված, ամեն գոյեր նրանից են, բայց նա ոչ մեկից կախված չի։ Մարդը չի կարող թելադրել եւ որոշել։ Անկամ մարդու կյանքում թելադրողն ու, թելադրող ու որոշողը Աստված է միշտ։ Ինչպես եղբայրը ասենք խոսեց եւ ասենք པարզ դարձավ հետեւյալը, եթե որևէ մի բան Մարդը կարող է իր օշնության համար հասկանալ, ճանաչել Աստծուն, ապա դա տիրոջից է։ Սուրբ Գիրքը ասում է՝ տեսնող աչքը, չե, լսող ականջը, այս ամենին չտիրոջից է։ Այսինքն՝ ո՞վ մարդ, եթե Տերը քեզ չբացի, չես տեսնի։ Եթե Տերը քեզ չհասկացնի, չես հասկանա։ Ինչու՞, որտեվ ճունես այդ կարողությունը, ճունենք այդ կարողությունը։ Սուրբ Գիրքը որ խոսում է՝ մեր լոկ մարդ լինելու մասին, ադամական ծնված մարդ լինելու մասին ներկայացում է մի բնույթով, մի sense ասած իմաստությունով, որը անկարող է Աստուն ճանաչել, չի ուզում եւ Աստծո եղած բաներն էլ հիմարություն է համարում։ Եվ իրականության մեջ Ժամերի ժամանակների Տերն աստված է Աստվածը։ Հենց մեր փրկության համար։ Սա մենք պիտի մեզ համար ընդունենք։ Սա երբ որ ընդունում ենք, արդեն արխային չենք ընկնի շեք մտածի դե դեր ժամանակ կա դեր հնարավորություն կա ոմանք ասում են երիտասարդ կյանք եմ կյանքանեմ տարիքս կառնեմ որ սրանով կզբաղվեմ մյուսները մեկ ուրիշ պատճառ են բռնում իրենց գործերը իրենց աշխատանքը իրենց պարկերը իրենց դժվարությունները երիախամեցացնելը երիախամուսնացնելը ինչ որ նպատակներ եւ ծրագրեր մտածելով որ ժամանակ կա ժամանակ իրենց ձեռքին է բայց դու ի՞նչ գիտես ով مار ժամանակի էսամար կա թե չկա Իսկ դիտես, Աստված, ինչքան սահման է սահմանել քեզ համար։ Միայն ապրելու հարցը չի։ Մարտի կան այսօր երկրի վրա ապրում են, իրենց համար երկնքի արխայական դռները փակված է արդեն։ Իրանց ժամանակը պրծել է, վերջացել է։ Էդպես է։ Տերը օնակերքի ուզում՝ ուղակի որ օթիս չլնիմ խոսքը, որ չլնեի թե ես ուղակի ինձանից հնարած խոսքերով բան եմ անում, ասենք վախեսնում եմ ձեզ իրականության մեջ կարող եմ հիշեցնել մավբան տիրոջ խոսքերը օրինակի համար մัทթեոս ավետարան 13-րդ գլուխ 10-ից 15-րդ խոսքերը ինչը ասում Տերը ոմանց համար որ հենց իր երկրի վրա եղած ժամանակում ապրում էին ասում եմ որումես Մաթեոս ավետարանիս՝ Պիտի քարթամ ձեզ համար 13-ից 10-ից 15 խոսքերը։ Եվ աշակերտները մոր գալով ասեցին նրան. «Ինչու առակներով ես խոսում նրանց հետ»։ Նայել պատասխան տվավ եւ ասեց նրանց, որովհետեւ ձες տրված է յերկինքի արքանց խորութները գիտենալ, բայց նրանց տրված չի։ Որովհետեւ ով որ ունին նրան կտրվի եւ կավելանա, եւ ով որ ճունի ունեցածն էլ կառնուվի նրանից։ Նրա համար է մ առակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում եւ լսելով չեն լսում եւ չեն իմանում եւ նրանց վրա կատարվում է Եսայի մարգարեությունը որ ասում է լսելով կը լսենք եւ չեք իմանա տեսնելով կը տեսնենք եւ չեք տեսնի որովհետեւ <th>անձրացավ այս ժողովրդի սիրտը իրենց ակաժներով ցանը լսեցին իրենց աչքերը խփեցին միգուցե աշկերով տեսնեն եւ ակաժներով լսեն եւ սրտով իմանան եւ իդ դառնան եւ ես նրանց բժշկեմ որումս նայեք որ շատերն եք դասնում Աստված նրանց ֆրկության ժամանակի սկիզբը տվել էր, դուրը բացել էր, սկսվել էր։ Դե ինչի՞ց է ինչի Երևում։ Պարզ ասում եմ Տերը։ Տերը նրանց աչքի առաջ գործեց, խոսեց, հրատեց, ճշմարտությունները խո, բացատրեց, ու այնպես չէ, որ շատ ցույց դասակ, այնպես չէ, որ դա իրանք համար հեգեատ էր։ Նրանք հասկացան, նրանք տեսան իրականությունը, բայց Ինչ կատարեցին ժամանակի մեջ իրենց կյանքի փոփոխությունը, որ իրանք պիտի իրենցից պահանջված քայլը կատարային, դարձ ունեն այն դեպի Աստված, հասկանալով միտք առնեին դեպի Աստված դառնան եւ Աստված իրան սրտերը բժշկեր, Աստված իրան կյանք ու փրկություն տալ, նրանք այդպես էլ իրենցից պահանջված քայլը չարեցին։ Եւ Տերը հա, հարատեվեց, համբերեց, երկայնամիտ եղավ, պահեց այդ փրկության բաց դուռը, ասենց ասեմ դեր ժամանակը կար բայց եկավ մի պա իրանք իրancs սրտի խստացնելով այսինքն այսպես էլ ցուրգիրպես բնթացեց նրանք իրենց աչքերը խփեցին նրանք խփեցին նրանք իրենց ակաժները փակեցին այսինքն իրancs չտեսնողի եւ չլսողի նման պահեցին որպէս թէ չեն տեսել որպէս թէ չեն ասկացել չլսել ինչի՞ց ա դա էր որովհետեւ այն ինչ որ աստված տուłeś նրանց կյանքում ճավելացավ Նրանց կյանքը չփոխվեց։ Նրանք դեպի Աստված չդարան, որբիսի Աստված բժշկեր եւ շարունակեր իր առողությունները։ Եվ ի՞նչ է հիմա կատարում Տերը, երբ որ աշակերտները հա, հարցրեցին ասեն, Տեր, «Խես առակներով խոսում, པարս խոսի թող հասկանան, էլի»։ Ո՞վ կլնի որ հասկանան, թող հասկանան փրկվեն։ Թող հասկանան միտ քառնեն, թող հասկանան դարձի գան, հասկան իրանք ճարիքից ազատվեն։ Պարզ էլի խոսի, կարծես թե էս է իրանք պահանջը հարցը ասենց ասեմ բնականը իրանք չեն բողոքում կամ Ա, բանանում ասենք վիճում դրան չի, չէ, չէ հարցնում էին բայց իրան սրտում էս էր տեսն ASCII-ա է ասենք խոսում բայց ᱛերը ասաց իրան հենց այդ ժամանակն արդեն հասել իրանց արդեն առակներով պիտի խոսի որ ըտենց էլ չհասկանան գիտեքի որտեըն որ հասկացան այն որ միտները բացվավ սրտները ջերմացան կարևորությունը տեսան այդ պահանջների խոսացածների աստծո ինչ արեցին չտեսածի նմաներանս սպայեցին չլսածի նման վարվեցին դե որը տենցա ոնց որ ու ասած կարծես տեսը քանի որ նրանք հարատև հարատվելով այդ վիճակի մեջ կնքեցին, պեչատեցին, հաստատեցին որ ծիրոջ խոսքերը իրանց համար կարևոր չի, չեն ուզում, չեն ուզում փոխվեն, չեն ուզում դառնան, տերնել է ասած, ես էլ ձեր հաստատածը կնքում եմ Չեք ուզում, էլ չեք լսի։ Չեք ուզում, էլ չեք հասկանա։ Էսպես է։ Այսինքն հարցը մի այս սա ճի է, որ ասում ենք մարդ ու ձեռը ճի իրականքը, իր ժամանակները, չեմ մենակ մտածում, ասա վրա, գուցե, այո, կարող է այսօր քնեմ ու չզարթնեմ։ Մի խնդիր առաջանա եւ այս կյանքից հեռանամ։ Դա էլ կա, ճիշտ է։ Դա էլ է պատահում։ Շատ մարդ կանց է տտենց եղել, խոսել են, զրուցել են, տեսել են, Տեր էս մարդու սիրտը բացել է։ Տեր էս մարդուն լուսավորել է, ինքը հասկանում է, ինքը քեስ չի ասում, չէ, այսինքն չէ էս արմը, որ դա սուտ է, հեքիաթ է, հերոգնա, էս բան չկա, չի ասում։ Ինքը լավ է համոզված, քես էդ միասին ասում, ճիշտ է։ Այսինքն կյանք, փրկություն, Աստված եւ ամեն մնացած բաները։ Բայց բայց է ասում։ Մի հատ բայց է դնում ու սկսում է հետաձգել։ Այստեղ էլ մարդիկ հիմա, հենց հիմա մարդիկ <li>կան տարիներով, ամիսներով, տարիներով գալիս են այդ բացը դեռ չեն վերծրել իրենց կյանքից։ Բայց իրեն իրենց կյանքի համար խաղ են անում։ Մարդը մտածումն է, գիտեք, ինչի վրա է խախվում։ Խախվում է սրա վրա։ Էն ինչ որ Աստված իր կյանքում արել է, իրեն թվում է ինքը արեց։ Ինքը հասավ դրան, իր ուժերով, Թե որ ուժերով հասավ, կարա միշտ էլ հասնի, էլի։ Օրինակ, եթե ես հասկանում եմ ավետարանը, Ես հավատում եմ Քրիստոսի հետ կապված վկայություններին, մտածում եմ, այդ ես եմ կարողանում դա հասկանալ, ես եմ դրան հասել, որ մաս միշտ էլ կարամ էլի հասնեմ։ Կարողա ես փոխվեմ։ Բայց իրանք չեն մտածում, եսի Աստված է անում։ Լուսավորողը, բացողը, մի տվողը, աչք տվողը, ականջ տվողը, ինչպես տեսանք, Աստված է։ Քեզանից կախված չի։ Դա Աստվածն է, չի, որ քո քմահաճիկով, քո ոթով գետա։ Լավիշե։ Իջտե Աստված մեր վիճակի մեջ մտնող է։ Մեր վիճակը հասկացող է, բայց մեր քմահաճույքը տանողը չի։ Հասկանալով մեր վիճակը մեզ օգնում է։ Մեր ժամանակը 60 ֆրկության ժամանակ, ընդունելի ժամանակ, ինչպես սուրգիրքնակ ասում։ Որ այդ ժամանակում մենք կարող ենք ընդունվել նրա մոտ։ Մեր լավագույն նարավորությունը ստեղծում է այո, այդ վիճակի մեջ, մեջ մտնելով, բայց ոչ թե մարդու քմահաճույքով երբ գوزես եւ Սպասում եմ, հա սպասում եմ, այդպես չի։ Մարտիկանա, հիշում եմ, յան տարիներ, ժամանակներ առաջ ասում են, եթե Աստված իմանա, որ մարտը 1000 տարի հետո կապաշխարի, 1000 տարվա կյանք կտա, աթեսբան չկա, ժողովուրդ։ Աստված մեր, մեր հետ է witz անցած ու մեր ոթով գնացող չի։ Դուրս գկա ինքն իշխան չի, լրիվ մեզանից է կախված։ Մեր քմահաճիկով եկուզեն կապաշխարենք, ինքն էլ անգելա մեր հետ էwitz, էլի։ Հա, ասեն սպասում է, այդպես չի։ Իրականության մեջ բանը, ասենք, որ նայում ենք օրնակ Սուրբ Գրքին, թե կուս ասենք Նոյի օրերը նայենք, հիշենք։ Նոյի օրերում եկավ պահ, Աստված վճռ որոշում կայացրեց։ Էս աշխարի վրա ապրող բացի 6 հոգուց, կներեք, 8 հոգուց Նոյը Իր տղաները եւ Նոյակինն ու տղաների կանայք բաց է 8-ից ոչ մի մարմին չպրգվի, պիտի չփրկվի։ Այսինքն պիտի չաբրի։ Պիտի օրգա, որ նրանց կանքը պիտի վերջանա, վերջ։ Եվ տեսնում ենք, այտենցել եղավ։ Տեսնում ենք, որ տապանի մեջ մտան 8-ը եւ տապը փրկվեցին ջրհեղից 8-ը։ Էլ ոչ մեկ։ Բայց օրնակ Աստուն չճանաչող մարդիկ եւ այս հարցը ճիշտ չտեսնող, չտ ասենք, մարդիկ, որ քարոզում խոսում են, օրինակ անգամ է են գրել, է, թե, լինեք, ասենք, վաղոց, է դիրք է ընդգրել, ոմանքը դուց է քարտածած կլինեք, ասենք Վաղոս Փանից կարև երկը, թե իբր թե նոր է նոյ է այդ օրերին, անգած ժողովրդի մեջ այս քարոզներ տանու, որ ժողովուրդ ջան, դատաստանալ լինելու, պատիժալ լինելու մարմնավոր ինչ երկրավոր երկրի վրա։ Եկեք հապտապան մտեք, որ փրկվեք։ Ի՞նչ կա տես բան։ Ճիշտ է ասում, արթար նորը, արթարության քարոզիչ, բայց արդեն նույն եթե քարոզեր էլ այդ Աստծո խոսքից հետո, Աստծո հայտնությունից հետ է թե թե քարոզեր, նա չէր քարոզել ու եկեք տապան մտնեք, որ ծեր մարմնավոր երկราวը այս կյանքը պահպանվի ջրեղից հետո ապրեք։ Նա պիտի քարոզեր արթարության քարոզ խոսեր ու ասեր ապա ճշտարեք, որ հավիտենական կորուստ չէ դա բայց մարմնավոր փրկություն, այլ այդ մարդկանց համար չկա, նրանց համար որոշում կա, վերջա ցավ նրանց կյանքը։ Էդպես է։ Եվ նորը լավ գիտեր Աստծուն, դրա համար չի ասում, եկեք տապան մտեք, փրկվեք, ապա իշխարեք, որ հավիտենական կորուստ չչթաք, բայց որ ապրելու հարցնա, չեք ապրելու վերջ։ Աստված որոշել է։ Երգը որ կյանքը վերջանալու է։ Սա իրականությունն է, ժողովուրդ ջան։ Տիրոջ зерքի մեջ է ամեն բան։ Անկամ գլոբալ առումով, մեծ առումով նայեմ ես ժամանակ ժամանակ եկա որ սկսեցին բոլոր ազգերի մեջ ապաշխարություն առած լիներ, բայց մինչև էլ չկար։ Հատուկ էլ մարդիկ որոշał հեթանոս ազգրից չէ։ Այսինքն այդ ժամանակը Աստված բացեց Քրիստոսով եւ սկսվեց Փերկության ժամանակ հեթանոսների համար։ Իրա ձերքին է։ Իհարկե գիտեք ոնց է մեկը կարող ասի մեկ կարամ տած ասենք դեր լավ թող երկարացնի սենցանի նենցանի մենք լավի մնանք աստված թեկոս ինքն է սենց ասած իր որոշում կայացնում հաստատում որը բան բայց նա դանում է իր ունքով օրթարությունով ու որ մեկ չարի ես բացատրեցի մարդու կանքնու ընտրությունն է հաստատում այնպես չի որ ուղակի մարդը տեղ ընդհանրապես գործոն չի դեր չի կատարում մարդը այնքանով է դեր կատարում որ անտրումա կամ չենտրում իզդրայել աստված կհաստատի կամ կփակի կամ էլ կշարնակի մարդուն օրհնել այսպես է ժողովուրդ ջան ասորգրքում դեպքեր կա անգամ արդի կոստո մարդիկ երբոր ժամանակը սղալ օկտագորցեցին վնասներ քաշեցին աստո մարդիկ են հիշե կորնակ մոսեսին թեկոս այստեղ ֆրկության հարց չէ ծառայության հարց է հիշու՞մ եք աստված նրան կանչեց ինքը 파라վոնի աղջկա senz asats vorte grad zavakner եւ կանչեց որպիսի իր իր համար ծառայություն անի նա իմացավ իր կոչումը բայց ժամանակին չնայեց ասես իրքас մա ժամանակից շուտ սկսեց հելավ ու սկսեց գործել ու ինչ եղավ անաժողության մատնվեց բաներ արեց որ վախի մեջ ընկավ եւ հելավ փախավ Եգիպտոսից թողեց ամեն ինչ փախավ գնաց բան մադիամի երկիր 40 տարի հետո նոր Աստված կանչեց, ասաց՝ «Այ հիմա ժամանակն է»։ Մի բան իմանացեք, ծիրոց ճանաչողության մեջ սա կարևոր է, որ մենք իմանանք երբեք մի տրտընջացեք Աստուն, թե ուշացավ կամ թե չէ մի բան շուտ արեց։ Աստված կատարյալ է, նաև իր горцоղությունների ժամանակի ընտրության հարցում։ Նա անում է ճիշտ կատարյալ ժամանակի մեջ ճիշտ այն պահին, որը քեզ մարդու համար այն զանրաժեշտ է։ Գուցում եկօրնակ այսօր ասի լավ ինչու էսքան ժամանակներ հետո տարիքս արա ժամանակ եմ աստուն ճանաչում ավելի շուտերներ ավելի լավներ քո ժամանակն է դեր լավագույն պահ հնարավորությունը փարտուրածն որ դու հասկացար օկտվեցիր դրանից էսպես է եւ գուզեմ կարդամ ձեզ համար երկրորդ կոռնթացի 5-րդ գլուխ 19-ից եւ մինչեւ 6-րդ գլուխ 2-րդ խոսքը։ 2-րդ Կորինթացի 5-րդ գլուխ 19-ից եւ մինչեւ 6-րդ գլուխ 2-րդ խոսքը։ Որովհետեւ Աստված էր Քրիստոսում, որ աշխարհը հաշտեցրեց իրեն հետ եւ նրան ցանցանկը չհամարեց նրանց եւ հաշտության խոսքը մեր միջում դրաւ։ Արդ Քրիստոսի կողմից падգամավորություն են կապ անում, իբրև թե Աստված հորդորում է մեզանով աղաչում են Քրիստոսի տեղը։ Հաշտվեցեք Աստծո հետ։ Որտեւ Աստված նրան, որ մեղ չգիտեր, մեզ համար մեղ կառավ, որ մենք Աստծո արդարությունը լինենք նրանում։ Եւ մենք горծակից լինելով նաև աղաչում ենք, որ դուք Աստծո շնորհքը զուրտ տեղը չընդունեք, որովհետև ասում է. «Ընթունելի ժամանակումը լսեցիք és երբրկության օրումը օգնեցիք»։ Ահա հիմա է ընդունելի ժամանակը, այա հիմա է փրկության օրը։ Նախ ներկայացրες Պողոսը, թե Աստված ինչ հնարավորությունն է մեզ համար Քրիստոսով ստեղծել, շնորհ արել, նվեր արել։ Եվ իրեն էլ ներկայացրեց, որ իրենք էլ դրված են որպես Աստծո ծառաներ եւ աղաչանք են անում այդ ժողովրդին։ Հաշտվեցեք Աստծո հետ։ Իհարկե, ինչի համար երկու պատճառ էստեղքան։ Նախ հասկանալով թե Եթե չաշտվեն, իញ մեծ դատաստան են արժանանվում։ Աստո բարգությունը արثار բարգության տակ են ընկնելու։ Վայ նրան։ Սրանք աղաչում են, աղաչում են, են հաշվեք։ Երկրորդ պայս է։ Իրանք լավ են հասկանում ժամերն ու ժամանակները։ Իրանք հասկանում են, այնն էլ չի որ միշտ էս հնարավորությունը կա։ Ասիմ՝ «Ահա հիմա է ընդունելի ժամանակը»։ Չէ, այդպես ասաց։ Ընթունելի ժամանակումը լսեցիքես, եւ ֆրկության օրը մոխնեցիքես։ Ահա հիմա, հիմա է ընթունելի ժամանակը, հիմա է ֆրկության օրը։ Այս աղաչանքը նայես սրա համար էր, կրկնակի օկտագործվեց այս բառը, աղաչում եմ։ Աղաչում եմ նայես սրա համար՝ մի ուշացեք։ Հիմա է ժամանակը։ Հետո ո՞ւշ կարող է լինել։ Այս սրա համար է նայես աղաչում, ոչ միայն իմանալով ի՞նչ դատաստան կլինի, այլ նաև ժամանակին նայելով էր աղաչանքը։ Որտեւ ինչի ասայրեմ, որտեւ այսպեսի բանը ասում։ Աղաչում եմ, որ դու Աստծո շնորհքը զուրտ տեղը չընդունեք, այսինքն սա ինչ է նշանակում։ Աղաչանքը անում, որ չլինի թե Աստված ըն հնարավորությունը շնորհքը նվերը ծրի, որ մեր համար տվեր, բան պատրաստելա, զուր չանսնի։ Աստված տվել է հնարավորություն եւ տվել է ժամանակ դու ժամանակի վրա անհոգ գտնվելով կորցնես այդ հնարավորությունը։ Այս սրա մար է աղաչում փողոսը։ Էսպես է։ Եվ Իրական մեկ ուրիշ համար երկուս եմ ձեզ համար կարդամ։ Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 12-13 համարները, որ նորից Պողոսի խոսնա, որ ասում է. Ուրեմն իմ սիրելիներ, ինչպես ինչպես ամեն ժամանակ հնազանդվեցիք ոչ միայն իմ ներկայացումը, այլ հիմա էլ, ավելի ին բացակայությունումը, ահով եւ դողով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Որսենք աստվածը որ ներգործում է դեզանում կամենալն են անելն իր հաճությանպես։ Դես էք ինչ ասում՝ ահով ու դողով ձեր փրկությունը գործեցեք։ Այսինքն վախեք այդ հարցում, ասենց ասած, այն հնարավորությունը, այն շնորհը, որ տրված է, անօք չգտնվեք, անվախ ու աներկյուղ ասենց չափրեք ահով դողով, ու դողով։ Ինչու՞ բացատրումա Անេះ չի, որ երբ ուզենաս կարាស់ բերկվես, երբ ուզենաս tiroch ճանապարի մեջ կարាស់ զորանար, ջերմանաս, ուժովնաս, միդկդ բացվի, լուսավորվես եւ այլ եւ այլը։ Ատենս չի, ասма, կամենալն էլ, անելն էլ, ումովա, ինչպեսวะ, tiroch-ովա, tiroch հաջությունովա։ Տերը պիտի ներգործի, Տերը պիտի կամենա, որ դու կարողանաս անես։ Այսինքն, սա մեզ պիտի ստիպել տա, քանի հիմա ջերմեմ Քանի հիմա հասկանում եմ, քանի հիմա իրոք տեսնում եմ, որ լուսավորվել եմ, կարիքը կա առաջացել է եւ կարող եմ քայլ կատարել, քայլս անեմ։ Թողամ սրա վրա։ Այս հնարավորությունը մեծ հնարավորություն է։ Այս բացված ընդունելի ժամանակը մեծ օրհնություն է։ Անկամ գիտեք, Ձեզ ասեմ, Սուրգիկը ներկայացում է, անկամ այս խոսքը, որ այսօր մենք լսում ենք, ეს էլ մեծ օբանա ժամանակի մեջ Լինո խոսքային արմը որ միշտ չի որ կարող ենք լսել։ Ժամանակ կգա, այս խոսքը չեն կարողանելս խոսքերը լսենք։ Ժամանակ կգա սուրգիրք լսելու, Աստուծո խոսք լսելու, կարդալու հնարավորություն անգամ չի լինելու։ Ամոսի մարգարությանը հիշու՞մ եք։ Ամոսի մարգարության 8-րդ գլուխ 11-ից 13 խոսքերը։ Այնտեղ ասում է խոսում է սրա մասին. կգա ժամանակ երկրի վրա սով են բերելու, Աստված ասում. ես սով են բերելու։ Հետո բացատրում է ոչ թե հացի սով, այն աստծո խոսքը լսելուսով ասում եմ 700 արքները ջահելները մեծ բան ման է ման կգան այդ խոսքը այդ կարիկից ոնց որ սոված մարդու սիրտը մարում է չէ ասում եմ այդ կարիկից այդ ծարավից իրան սիրտը կմարի խաղից խաղակ կածնեն ասում եմ ծովից ծով կածնեն աստծո խոսք չեն գտնի ասեսքան էլ ժամանակ ունի այս սուրգերքի մեզ ունենալն է մի հատ ժամանակա որ տրվելա որ պիսի դու ունենաս եւ դրանից օգտվես։ Կարթալու հնարավորությունը, Սուրգիկին խոսքի ճոշ խոսքերը կարթաս։ Այդպես է, ժողովուրդ ջան։ Նմանապես այդտեղ Պողոսն ինչ ասում՝ ահով ու դողով։ Ես էլ եմ սրա համար, էլ Պողոսը այդ միաբանված ասում՝ բերեք այս շնորհքը, այս շանսը, այս հնարավորությունը որ Աստուծոս տված է, ահ ու դողով ամուր բռնենք, պահենք։ Ամեն ինչ անենք, որ չկորցնենք։ Այս ըստիս նրանք ովքեր որ այդ շնորհքից չեն օգտվում, հետո են ուզում օգտվեն, ու ուրիանս չի տրվում։ Դրանց սուրգիրքը, օրնակ առակած առաջի գլուխը, որ կարտա, կտեսնեք երեք բանը ասում նրանց մասին, երեք ձևի վորակավորումը որ, տալիս, այսպիսի բանը ասում։ Բանը, ասենք, խոսում է այդ մարդկանց մասին, որպես հիմարներ, ը եթե սանվանում որպես անհոգներ եւ որպես անմիտներ հիմար մարդ, անհոգ մարդ, անմիտ մարդ։ Խիlrնենք այդպես։ Այլ նորից եմ ասում եմ, երկրավոր մի հատ բան չէ որ կործրեց իր բերքը փչացավ, առողջությունդ կործրեցիր, այլի յոլակ եթաս մի ձեւ ես չգիտեմ։ Այսի հավիտենական ողնությունների մասնա որ այլ հնարավորություն չի տրվում։ Ճիշտ է, սուտ ու սմունքներ կան, գիտեք։ Մարդը մեռնում է, ժողովուրդ բերեք իրան ցհ իր համար ու աղոթք անենք, որ ինքը մեր աղոթներով ներվի, Աստված ողորմություն անի Դատաստանի ազատիш։ Սուտ էս է, սենց բան չկա։ Եբրայաց 9:27-ը ասում է՝ մարդու համար որոշված է մեկ անգամ մահ եւ ի՞նչ Դատաստան, վերջ մի դու մարդը կարող է այսպիսի բան աս մասի։ մա Սա գրված է՝ «Ահա հիմա է ընդունելի ժամանակը, հիմա է փրկության օրը»։ Մեկը մարդը ասի, «Բայց հիման ինձ համար, որ ասում եմ հիմա է, դա երբ է»։ Հենց հիմա է, ժողովուրդ ջան։ Այսինքն, երբ որ դու հասկանում ես, միտքես առնում, կարողանում ես ըմբռնել, կարողանում ես կարևորել, Աստված ջերմացրել լուսավորել, այս այս, է, լուսավորել է, այս ցույց է տալիս, Աստված քո համար այդ ժամանակը այդ դուռը բացել է։ Օկտվի քանի չի փակվել։ Այ հիման հիմա է դա նշանակում։ Ո՞տե մարտիկ կարան արդարացնեն։ Կասեն, կարող է այս հիման էս բախը իմ համար մի 5 տարի հետո է։ Ես ի՞նչ իմանամ։ Հենց սրանից իմացի։ Գուցե էս էսպիսի վիճակ, լավագույն բարի սրտի վիճակ, հասկացողության լուսավորված վիճակ դու էլ չունենաս։ Ու ես տեսել եմ մարտիկ, որ երբոր, ասենք ասած, էս ամեն ինչին հավատացել եմ, բայց քալ չեն արե ինչ որ պատճառով։ Հետո ծիծաղել են իր anthrac հավատքի վրա։ Ասում են, այ մարդենի չի մարություններն էինք հավատում, չկա, դես բան չկա։ Սութա։ Հսկան մեզ փակվավ էս մարդու համար։ Դรามար տերօրժնի մեջ շտապենք մեզ։ Մեր համար հարցը չի, որ դե իր երկրորդ գալուստով գգա աշխարի համար կփակվի ամեն ինչ, բայց անատապես էլ կարող է ինձ համար թե մահով դա փակվի, թե չմեռած էլ անգամ այն է փակվի, որ արդեն երկրի վրա ապրենք, բայց արդեն այնպես էսի մարդիկ, որ ալևս մեր միտքը չի ծածվելու, ալևս չեն հասկանալու, ալևս կարիք չի առաջանալու եւ ալևս չեն կանչելու։ Անգամ եթե կանչենք էլ չեն կընդունելու։ Իսկու՞մ է քառակած առաջի գլուխը։ Կարծացեք, այդտեղ վախենալու է։ Դրա համարอะ, Պողոսաս Մահովը դողով գործենք ներփերկություն։ Տեր ասում է. ես կանչեցի։ Այսինքն դուք մի հատ լավ հնարավորություն էր ստեղծված։ Ժամանակ էր բացվել փրկության ժամանակ։ Ես սկսեցի ձեր հետ գործել։ Ես կանչեցի, դուք չլսեցիք։ Ես ինչ արեցի, դուք ակնշ չտվեցիք։ Դուք ուշադրություն չդարձրեցիք։ Հետո ինչի ասում, հետո դուք կկանչեք, ես չեմ լսի։ Սուրգիրք ասում է Եսա 55-րդ գլխում ասում է, Կանչեցեք տիրոջը, քանի դեռ նա գտնվում է, աշակցուն դարձու՞մ եք բառը, քանի դեռ գտնվում է, այսինքն կարողական չի գտնվել։ Քանի դեռ գտնվում է, այսինքն լսում է, ընդունելի ժամանակն աստված է։ Աստվածի ժամանակը ճամանել է, որպեսզի ընդունվես դու իր կողմից օգտագործի քո շանսը։ Որ մ스터ը օրսնի մեջ, ժողովուրդ ջան, որ մենք իրոք անօք չգտնվենք սրա մեջ, եւ մի դրական օրինակ կարամի հիշեցնեմ սուրգերքից, որ մարդ կար որ թե կս փերկության հարց չէ։ Ուղղակի ինքն զգաց, որ Աստված հաջողում է ինչ որ գործի մեջ, Իրան ուզում էին հետ քցեն, ու ինքն ուզում էին շեղեին, ընդ միջում տար ինքը ասաց, չի, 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 չի։ Քանի Աստված հաջողելա, ես շարունակեմ ինչ չի վերջացնեմ։ Հիշու՞մ եք Աբราհամը իր цаռային, իր, ասենք, տան տտեսին Եղիազարին ուղարկեց իր որդու համար Իսահակի համար, որ աղջիկ բերի են տեն տեղերից, ըն տնից, որտեղից Աբราհամը ինքն էր դուրս եկել այդ տեղից։ Եվ Եղիազարը գնաց Աստուծի հիշմեք նշան ուզեց, որ Աստված ցույց տար, թե ո՞վ է լինելու Իսահակին ու իսահակի ի՞նքը ինք, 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 ումը պիտի beri, որպեսզի Սահակին, եւ կատարվեց այդ բաները, եւ մտավ այդ տուն եւ խոսեց ծնողների հետ, եւ այդ աղջիկն էլ ինքնն էլ, ոնց որ ասած, բանարեց, համաձայնվեց Եղիազարի հետ գնալ եւ լինել Իսահակի ը բանկին։ Եվ երբ որ երկրորդ օրը կերան խմեցին, եղեզարը որ հələ որ ոդ ճանապարհը կնի, իրան առաջարկեցին, ասեցին, sense ոնց որ կարծես մեր աղջիկն է, լի մի 10 սուրել մնա, իրա կարո դառնենք, դու երկուտես խմես, հետո քո ճանապարհը կշարնակես։ Իրա խոսքը էսպեսներ, քանի տերը բացել է իր ճանապարհը, օրշնել է, ես տենում եմ որ հաջողություն է տալիս։ Տենում եմ հաջողեց է իրար վրա այսենց կատարվեց։ Ես չեմ մանանի։ Այդ 10 օրն ի պետք չի։ Ավելով ես վերցնեմ, գնամ, այսինքն ավելովա տերը շարնակի դողնությունը եւ իմ նպատակին ոչ ավերջ հասնեմ։ Ինչ իմանամ, 10 օրվա մեջ ի՞նչ եք կկատարվի։ Կամ աստծո կանքնա որ ես այդ ընդմիջումը տալիս եմ։ Նմանապես է սա։ Մեկ ասում է, այթամես անեմ, այն անեմ, ես անեմ, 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 հետո գգամ այդ իմ կարևոր հարցը կլուծեմ փրկության, ոնց որ։ Բայց ի՞նչ իմանաս այդ Գնալուց հետո կարաս հետ գաս, այդ ընթացքում ինչ չեր կկատարվի։ Կամ աստվածքի գործն էլի նույն ձև։ Տեր օրշնի մեզ։ Ահա հիմա է ընդունելի ժամանակը, ահա հիմա է փրկության օրը։ Աղոթք անենք։